պատմեմ ձեզ կարելի է։ Ես 16 թվականի ես աշխատել եմ որպես բուժակ կրնդերի մասնակցել եմ 16 թվականի ապրիլյան պատերազմին ես ավագ շտապօգնության ավագ բուժքույրին եմ եղել։ Այդ համար մեկ եմ տվել մեզ, այդքան էլ ինչ քան կրեմ գնացել էի ժամանակ էլ մեկ վիրավորներ եմ բերել ամեն ինչով օգնել եք բոլորին, նրանից հետո կրիմը դադարել է։ Այդ կարոպենա չի 16 թվականին ապրիլյան պատերազմը։ Նրանից հետո խաղաղ աշխատել եք լի, հետո նորից ես քարոլյան պատերազմը որ սկսել է, մի Հայաստանից շատ բժիշկներ են եկել, բժիշկ Տոնայան Տարոնը եկել է իր բուժ ազնակազմում, մեր աղջիկեր բոլորը իր ընկերներն են, իսկ դա եղավ ավագ բժիշկներ են իրար, ես էմերջենսը սարկալ, հետո դարձել եմ էմերջենսի ավագ բժիշկը, աշխատել եմ այդ բժիշկների հետ, աշխատել եմ մինչերանը վերջ, երբ որ թուրքերը ընտել են Հադրութ, 44 օր պատեր ժամանակ, բոլորս մենք մեր այդ միրավորներին տեսել են, չեմ կարող պատմեմ, թե մենք ոնց եք այդ կայա չում է պատմում, ես երազում ես մեր մի քիչ չեմ կարող ապրել, անմիջապես լացում, հետո դրանից հետո մեր տնօրենը ես կանչել, հա մեր հետո դրանից ամսի 6-ին, հոկտեմբերի 6-ին, 27-ին վեր գրակել են դիվիզին, մեր տունը դիվիզին մոտ է, գրակի օրել է, մեր տունոր էլ է կանչել է ասմա ստեղա արի հիրակի օրել է, ես ավակ բուշքի եմ, դեղերը կո ձերքինը, գնացել եմ նենց վեր տնից դուրս եմ եկել, իմ անզնագիրի սարածել կես հեռախոսուս, մի շորը հակած դուրս եմ եկել, էլ իմ տունը հետ չեմ դարձել։ Արդեն վերցրել էի թուրքերը։ Թուրքերը չէ, 27 իմ էր սկսել է պատերազմին, սեպտեմբերի, ես տնից դուրս եմ եկել, որպես բուժակ, ես պիտի դողինեմ, իմ շատ իզնհատ քույրերը Հադրութից թուրքերը մտել են, Հադրութից տեղափոխ են, Հադրութի շրջանի Ազով գյուղ, Ազով գյուղում միջերանը ամսի 10-ը տեղ մնացել են, նրանից հետո ուժեր էր Հադրութի գյուղերը, շատ հարուր գյուղերը, Հադրութ քաղաքը, շատ լավ բնություն ունի, լաց եք եղել, տոնոր էր կանչել ասմա, ես ձեզ գարել տարիմ տոնոյան տարում բժիշկը բոլորիս, ասմա տուտ ես դիզանից շատ գող եմ, լավ եք աշխատել, նղ մի բշիշ կարան, եկել է երկը կծել, ես ասմա բասրան անում ու տուրսվան, տես ոնց է աշխատել, մի հատ պրավիզոր Վարդանալ է, Ռասումյան Վարդան, ես նա իքը թայն ոնց եք աշխատել, դեղորայքին հտե սիստեմեքն եք միացունում, միջեր հիվանդեպիրին շտացիվ ու պատրաստա, անմիջապես որ գալիս հասուն երակային, բժիշկին օգնականի ուրիշա, մինու ուրիշա, որշում որը հիվանդները վերտալետա ուղարկում էին, բայց անմիջապես երան կրատում էին, բարյակթարները, կարողանում չէ, դյուսկակ, հետո ամսի 10-ին բժիշկը մեզ տոնորելը կանչումա, ասմա ես ձեզ կայաղ էին տանին միջերանը Ստեփանակերտ Շուշի, մեր աղջիկեր կդել, ուր աղբեր, ուր բարեկամ ունեն, ուրան ասմա ես ուրան կանչում եմ, ես ամուսինս եմ, իմ ամուսինս է ամսի 10-ին Հադրութից դուրս է եկալ, իրուկունը, ասմա զանգում գալիք, խեչուս գալիս, ասմա էնըմ է աղջիկս է տոն աստացան խեն տոնը պահամ, ասմա մարա համոչիք զել է թորքերինի են տրա, դու տող խոտոնուս պահամ, իրուկունը ժամի 7-ին մեր նղումները այլա շատ, ամեն ինչ տավարը եղա, գովերը եղա շատ, խոզա եղա, ոշմ է թեջ, տա մտնում ատոնը, տեսնում ամիջապես նա խանութ կար, էլ խանութի մոտ եկա մարդը հավակված, դեղ մի տղա, ասմա ձեզ գարիք, դու ես մի կողմավը կգրնաս, մի էլ աղպիրան կգրնաս, մտնի սվեջ տղ, հետո գարի սա այդ մարդը զանգում, իվ որ մի քիչ վերավորները դատանումա, բարձրանում վերև, գարի խաչուս գարիս, տեսնամ գարիքի հեռախոսը չի պատասխանում, գարիք գարիս է թութակի կասում, թութակումը, իրան հեռախոսներին վերցնում,
հերախոս ու վերցնումը, ասմա պարուլ ու տասե, ասմա իս պարուլ չգիտեն, հերախոսն է վերցնումը, իրան ազնագիրն էր ձերք են չինում, ասա ում գարիկ դնա ազնագիր էտ, հենա դրաց դիդի փոխար իրան ազնագիր էտ, երկար էլ սրա չի վեր ազնագիրի վերցրը, առած ազնագիր, իրան հետո գյամա, ասմա, իրան մի տղան դղ ասմա, Et Marta gari ki ince divizi mi tarayla bastı vati tutkini. Jami yer bu sikesin voto hadir tut voto gari se azur büro. Gari se dermi yer korunumu gari se to teva kohumu masisi şerjami hayaniz gör. İri bunu empesi gari se kalıcı par. Gari se masis büro barikamı hayaniz gör. Hayaniz büro mi kalı korunumu բարեկամներ ստեղ մասիսին ունեն բարձում է քանլա մարդիկ է եղը, համեզ ինչ օգնություն են ծույս դրա մասիսում, ես մասիս է ենքանում հարգում սիրում, այդ ժողովոր թե վերմակներ են տվեր, մեզ բրադուկ են տվեր, դաժե վեր մեր մի տղա ծուտա եղալ, ասմա տատ ճան գնան դեղ նստին, բլիտայի մոտ, ես նստում եմ ամուսինսի, ասմա պապի տվել գնա մեքենայի հետևից, գնումա, գալիս եմ մի տղա տաքսին, խոհեք տալիս ու տաքսիստ է վերցնի, ասմա ես Ջեբրայել ծառայել եմ, ես ձեզանից փող չեմ վերցնելու, ամեն ինչում ես տալիս եմ ստղ, ես ուզում չում ստղաս քենի, հա, ուզում եմ ստը մնա, տղաս ասմա քենում եմ հագի, կես ասել վիրավորված եմ եմ, տղա փոխումա բիդի զիվորը պենարը, բիդի պեսյաս, թոշակ է անցնի, դրանց պատճառով հետը դեռում որ ես քնում Ստեփանակը։ Քնում այս պատերազմի ժամանակ երբ դուրս եկաք Ստեփանակերտից։ Այս պատերազմի ժամանակ մի երեք օր առաջ դրսեք եկել։ Գալոնան գալիս էր։ Այս գալոնայի ժամանակ մի հատ պայթ ուներ Ստեփանակերտում պայթ էր։ Իմացել եք թե ինչ որ թուրքեր են գրակում, ինչ որ բերել բենզին, հա։ Գալոնան իստի երկու մետր գալիս է, կողնում է, կաղում է, հետո բիդի կալոնան անցնի, սկորիները կանչում բիդի կենի հիվանդանոց, հիվանդ տեղափոխ են հիշտը տրակալ այդ պայթունու, կալոնան կաղնում է, երեկ օրու սուտկայի կես, ես մի քելայով նստել եմ, ոտերս ներին թողացել է, սուր եմ գրծալ տեղեց մի քիչ շարժում եմ, Դա ցույց ձեզ այստեղ հիմա որ եկել եք, անվտանգ եք զգում։ Դե հա, ցավտանի մի բան եմ ասում, ին համարյա մի տարի ամուկ Ստեփանակերտ ցոված եք ու ոչպես ու ոչ թե ոչ ոչ մի բան պատկերացնում ես, այն գյուղարակները կանաչնով իմ բերում 3000 մանի հետ, վարում բու 2000, պամիդորը 2000, դե նենց որ փող չունեիք, արում եք ամեն ինչը, դե երկու ընտանիքը, դե ցոքի եք, արվում եք ուտում, դե ինչ անի, նրանից հետո էլ հացի ենք, հացի ոչ էր դեմ կաղնալ անձրևի տակ հիվանդացել եմ, մենք ինչ անի, հիմա դուք հույս ունեք, որ մի օր կվերադառնա Արցախ։ Ես ոչ մի դեպքում ինձ հույս չունեմ, ես դսքան է պատերազմը տեսա, իմ նախնիներս տեսել եմ, ես ծնվել եմ Հադրութի շրջանի Արփագեդու գյուղում, ընդեղ թուրքերը այդ յուղը կանդել են, իմ բարեկամները տեղափոխվել են Ստեփանակերտ, հայրս տուն է առել, մեր ընդեղ սովորել եք, աշխատակ եք անցել, նորից մեր հող քաղցը արել, հետո երդը դարա չեցավ, ես ստղաս էլ վեր չեցավ, ասալում բահինչանին հադրը թպործրալ, գոնել է Ստեփանակերտը, ընդեղ էլ այլ, ընդեղ աշխատալ, ընդեղ երկու տարի հիվանդանոցում աշխատել եմ, նորից գնացել Հադրութ ամուսնացել, ես ուզ աչում նրան դուստյան, դաժե եմ էր միջերանը ես բավակատա լինիլը, շատ էր պիշին եկալ, նուկ կարողանաչ։ Ադրբեջանը ասում է թող մնան մեր օրենքներով, մեր սահմանադրությամբ, կողքի ապրեք։ Չէ, Հադրութի խոր նախբույրին մարդիկ մորդել են, դրոշակում պտատել Արցախի, մարդ են տեսնոր, ոչ մի դեպքում ետ չի տերնահունդրը, ես լավն են ամահացատին եմ ուդղ, այդ կան բաները տեսար չեմ, եվ ավելի շատ բանը կարեմ ասեմ, ես իմ աղջիկ թորում եմ, աղջիկ թորս կեսը ստղա կարթա, դասյորը դասարանը,
կեսը Ստեփանակերտ, կեսը հա 3 տարի Ստեփանակերտը դարձա, միշտ 17 դասարան ալատի, ինձը մեր աղջիկտորամս վրա գրել են, որ դուք ձեր մասնաճյուղը ստեղա, եկ ստեղ, ինքը ասալ բահա, հավեցեմ փակա Եսուս, դյա մխըցալ, էլ ասալ կալուն ամ կիչին էլ չաղ, ինձը ունթունվալա, մեր բիդի ստեղ կարտին, ես երկ էր ամշտեքին ծավ Միրզայան ավանդ բուշկերում ենա իմ իր ջեսի, հադրետ է շրջանի հիվանդանություն, ավանդ բուշկերում ենա, ես թոշակի եմ անցեր, իմ բշիշկը առա Երեմյանը շատ խելում գրագետ մարդա, ինքը ուր լավ աշխատերի աշխատում էր այդ ռանիմաբիլի ինգրայ էր աշխատում, ինքն էր այդ հիվանդներին ճաբրայրիս տեղափոխում էր միշտ, երեկ հոգում էր դունորինը պահալա, մեզ պահալա, թոշակի չողարգ էր, հետո դղ մի քիչ են նոր աշխատողները չեն կարողանում, ես ինչ ասեմ, շնորհակալություն։